Ողջույն, սիրելի քույրեր, եղբայրներ, Փառք ենք տալիս Աստծուն սպահի համար, այս հանդիպման համար։ Շատ ուրախ ենք, որ այսօր ձեր մեջ ենք գտնվում, Փառք Տիրոջը։ Այսօրվա խոսքը հիմնված է Եփեսացիից 3-րդ գլխի և Սաղմոս 37-ի վրա։ Քանի որ պահքի շրջան է, ինձ թվում է, որ ես լավ առիթ է, որ մենք զբաղվենք մեզանով և ստուգենք մեր հոգեվիճակը, հոգևոր կյանքը։ Կուզենայիմ, որ Եփեսացիից 3-րդ գլուխը կարդամ ձեզ համար։ Ուրեմն 16 և մինչև 19 համարը, որ իր Փառքի ճոխության համաձայն ձեզ շնորհի իր հոգու զորությամբ արմատապնդվել ներսի մարդու մեջ, որ Քրիստոսը հավատով բնակվի ձեր սրտերում, որ դուք սիրով արմատացած և հաստատված լինելով բոլոր սրբերի հետ միասին ի վիճակի լինեք ըմբռնելու, թե ինչ է լայնությունը ու երկարությունը, խորությունն ու բարձրությունը, և ճանաչեք Քրիստոսի սերը, որ ամեն հասկացողությունից վեր է, որ լցվենք Աստծո ամեն լիությամբ։ Ուրեմն ես կարդում եմ ու ասում Տեր Աստված, ես չեմ հասկանում ինչ ես ուզում ասես, բարձրություն, խորություն, այդ ինչ է, այդ ես չեմ կարողանում հասկանամ, այդ Աստու խոսքի մեջ այդ ինչ կարող է լինել։ Ուրեմն մենք խոհանոցի կաբինետ, ասա ինչ եք ասում, այդ սարքերը, որ ապրանք բան ենք դնում, կահույքը, խոհանոցի կահույքը, ուրեմն նոր խոհանոց ենք ուզում հիմնել և խոհանոցային պիտույքներ պիտի առնեինք, աման սառնարան, ես ինչ եմ անում, գազ և նման բաներ։ Մտածում, որ մենք գնացինք խանութ, ուրեմն այդ ապրանքատեսակները կար, գրած էր տարբեր սայզեր, տարբեր մարքեր, բրենդներ, տարբեր չափեր, խորություն, լայնություն, բարձրություն, որ ամեն մեկ ինչը սայզին և ինչպես կարելի է տեղադրել այդ խոհանոցի կաբինետների մեջ։ Հետո Տեր ինձ հետ հիշեցրեց, որ այդ ապրանքը մենք այդ ձև ենք ուզում դասավորենք մեր խոհանոցում, չէ, գալիս ենք, չափում ենք իր խորությունը, բարձրությունը, տեսնենք մեր կահույքի մեջ կտեղավորվի, թե չէ, իսկ եթե նորն ենք ուզում հիմնենք, էլի նորից այդ չափերը մենք հաշվի ենք առնում, որ խոհանոց, օրինակ, սառնարանը ինչքան տեղ պետք ունի, լվացքի մեքենան և այլն։ Ուրեմն մենք էլ հենց նույն բանով կարող ենք այդ հոգևորի վրա մենք հասկանանք ինչ է ուզում ասի Տերը մեզի։ Ուրեմն ասում է լայնությունը, երկարությունը, խորությունն ու բարձրությունը, մենք ինչպես կարող ենք Աստուն հասկանանք, իր այդ ամեն գոյություն ինչպես այդ սայզերը հասկանանք։ Ուրեմն պարզ լեզվով, ինչպես մարդը մարդու հետ է խոսում, Աստված գալիս է այնպես է բացում, որ մենք հասկանանք։ Ուրեմն Աստու լայն բարձրությունը, ինչպես որ ասում է երկինքը, երկիրը և գետնիտակը, բարձրությունը մենք այդպես կարող ենք հասկանանք, և լայնությունը ամբողջ երկինք ու երկիր ամբողջ այդ ինչ որ կա, և խորությունը, խորությունը, որ ամեն ինչի մեջ իր ներկայությունը կա, ամեն մարդու խորության մեջ, բնության մեջ, ամեն տեղ, և երկարությունը դարերի խորքից, այսինքն հավիտենականից ենժանգվայինց, որ ստեղծագործությունն էլ մինչև հավիտյան, այսինքն երկարությունը մենք այդպես կարող ենք այդ ձևերը հասկանանք, այսինքն Աստված այնքան իր սերը, և ասում ենք Աստված սերը, սերը այնքան մեծ է, որ ամեն ինչով իր մեջ բռնում է, այսինքն հավիտյանից մինչև հավիտյան, և ինչ որ կա, իր մեջ կա, մենք այդ ձև կարող ենք համեմատությունով հասկանանք, որ այդ ինչպեսին է, որ Աստված ասում ենք ամեն տեղ կա, պարզ ձևով այդպես, և Աստված շարունակական է, այսինքն սկզբից, որ ստեղծագործությունն էլ էր մինչև հավիտյան, ինքը գոյություն ունի, մենք էլ իր նմանությունով ենք ստեղծված, այսինքն մենք էլ որովհետև իր պատկերով ենք ստեղծված, ուրեմն մենք էլ շարունակություն ունենք, ընթացքի մեջ ենք, չենք կարող կանգ առնենք, մենք սառնարան կամ լվացքի մեքենա չենք, որ մեր անկյուն դնում են իր գործն անում է։ Այսինքն այս ամենը ասելով ինչ եմ ուզում ասեմ, որ ոմանք մտածում են, լավ, դե Աստված
Էլերա, ճիշտ է, ես հավատում եմ Հիսուսին, այն ժամանակ էլերա, հավատում եմ, կա, լավ, ես էլ ինձ համար հավատում եմ ու ինձ համար առանձին կապրեմ, գործ չունեմ էլ ով ինչ անում, ինչ չի անում, ես իմ հավատքս, Աստված այն օր այդ խոսքերն ասել է ու պրծել է, ես էլ ինձ համար ջոկ իմ կյանքս կունենամ, ոչ ոքի հետ գործ չունեմ, հավատացյալը չի կարող մենակ ապրել, պիտի իր հավատակիցների, իր շրջապատի հետ անցնի և մեծ հարաբերություն ստեղծի, ինչպես որ Աստված սկզբից ինքը եղել է, կա և կլինի, ինչպես ասում ենք Հիսուսը միշտ նույնն է, մենք էլ պիտի ընթացքի մեջ լինենք, մենք չենք կարող մեզ պատկերացնենք կանգուն վիճակի մեջ, մեր հոգևոր կյանքի մեջ, չենք կարող առանձնացնենք, ասենք լավ, ես հավատում եմ, կամ ասենք մի օր Հիսուսն էլ էր, ես հիմա իմ առանձին կյանքն ունեմ, չէ, այդպես չի, մենք պիտի ընթացքի մեջ լինենք. Եվ այդ ընթացքը պիտի սիրո մեջ լինի, ինչու չէ, ինչու, որովհետև Աստված սեր է, մենք էլ պիտի սիրո մեջ առաջ գնանք ընթանալ, զարգանանք, մեծանանք և առաջ գնանք. Մենք ինչպես ենք հասկանում, որ Աստված այդ շարունակություն ունի, Աստված ստեղծել է ստեղծագործությունը, բայց չի դադարե, այսինքն շարունակ, շարունակվում ամեն մի գարուն բացվելուց, ամեն մի այդ երեխայի ծնունդը, ամեն մի այդ ծաղիկի բացվելը, խոսում է Աստու ստեղծագործության մասին, որ նորից շարունակվում է, ուրեմն մենք էլ սիրելներս պիտի նույնն լինենք, չենք կարող մեր կյանքում կանգ առնենք. Կարծում եմ լավ, հավատում ենք Հիսուսին, հավատում ենք Աստծուն, հավատում ենք, որ պիտի ոգևոր կյանք ունենանք, ինչև ստեղը ընդունեցինք, չէ, որ մենք չենք կարող ջոկ կյանք ունենանք, բայց ինչպես ընթանանք, կարևորն է դա, ես այդպես, որ մտածում եմ, հիշեցեմ մեքենավարելը, այդ կարմիր ճրակ ենք ասում մենք Պարսկաստանում, ստեղ ռուսերեն սվետաֆոր, տենց մի բան եք ասում, այդ, այո, հայերեն չգիտեմ ինչ է, լուսացույց, այո, ուրեմն այդ լուսացույցը պատկերացրեք երեք հատ գույն ունի, կարմիր, դեղին և կանաչ, չէ, երբ որ կանաչը մեքենան գնում է, դեղին է զգուշանում է, կարմիրը կանգ առնում, չէ, մեր հոգևոր վիճակն էլ կարող ենք նույն ձև պատկերացնենք, մենք ընթանում ենք, մեկենայի հետ ուզում եմ, այսենց իրար հետ առաջ տանեմ, հոգևոր կյանքն ու աշխարհի կյանքը նմանեցնելով, ուրեմը կարմիր ճրակին կանգ ենք առնում, չէ, պիտի կանգ առնենք, հոգևոր կյանքում էլ կարմիր ճրակները մեղկերն են, որ մենք պիտի խուսափենք, կանակ ճրակը գնալու համար է մեկենայինը, չէ, ուրեմը մենք էլ պիտի մեր հոգևոր կյանքում առաջ գնանք և դեղինը զգուշացնում է մեզ, որ զգուշանանք, ինչպես որ մեքենան զգուշանում է, որ պիտի կանգ առնի, երբ որ նախքան կարմիր ճրակ, նա մենք էլ մեր հոգևոր կյանքում, երբ է դեղին ճրակը վարվում է, մեզ զգուշացնում է, որ Սուրբ Հոգին մեր մեջ, որ զգուշացիր, արդեն մեղքին ես մոտենում, այս զուգահեռություն կարող ենք հասկանալ, որ մեր կյանքն էլ ընթանում է, Աստու մեջ ընթանում է, բայց Աստու կանոններով, Աստու կանոններով ենք ընթանում, երբ որ Աստու խոսքից, Աստու կանոններից հեռանում ենք, արդեն գնում ենք դեղին մասը, դրեղին ճրակի մասը, ու պիտի կանգ առնենք, վերադառնանք կանաչ մաս, որտեւ եթե գնանք կարմիր ճրակի մեջ, մեղք ենք գործում և կտուգանվենք, ինչպես որ մեքենան կարմիր ճրակից անցնում է, տուգանվում է, չէ, այս նույն րոպեին ու չեն տուգանում կարմիր ճրակ, որ մեքենան անցնում է, հետո թուղթը նկարում է, չէ, նկարում է, հետո գալիս է տունը, մեր մեղքերն էլ նույնն է, այդ րոպեին Աստված չի բռնում մեզի, պատժի, դու սուտ խոսեցիր, դու ես արար, դու են արար, դրանք ամեն հավաքվում է, պիտի մենք ժամանակին պատասխան տանք, հիմա նույնն էլ մեքենան, երբ որ տուգանվում է, հետո գալիս է տունը, դու գնում եք, վճարում եք, չէ, վճարում եք, եթե վճարեք, լավ է, եթե չէ այնքան մնում է, մինչև մեքենան գնում է որտեղ, տուգանային հրապարակ, կնացնում են մեքենան, չէ, կամ ֆրիզ են անում բանկային հաշիվները, ես լսել եմ, որ նման բաներ են անում, ուրեմն մենք էլ հոգևոր կյանքում, եթե փոքր մեղքերը, որ Սուրբ Հոգին մեզի հայտնում է, չափաշխարհեն, դրանք հավաքվում է, ու մենք երբ որ մեղքի մեջ ընկնենք և շարունակենք մեղք գործել, Աստծու տուգանային հրապարակում, այն դժողքում կհայտնվենք, էտա, ուրեմն պիտի զգուշանանք սիրելիներս, որ միշտ կանակ ճրակի մեջ, Աստու լույսի մեջ քայլենք, Աստու խոսքի ուղղությունով քայլենք, դա է, հիմա ես ստեղ ուզում եմ անցնեմ,
Սաղմոսին, Սաղմոս 37-ը ինչ է ասում, շատ հետաքրքիր է, շատ նման է իմագվա վիճակին, ուրեմը չարագործների պատճարով մի խրովիր ու աներունչուն գործողներին մի նախանձիր, քանի որ շատ շուտով հնձվելու են, խոտի պես և կանաչ խոտի պես թարամելու են, գնալու են աստու տուգանային հրապարակը, ուրեմն չպիտի նախանձենք, Տերոջը հուսա և բարություն արա, որպեսի երկրի վրա բնակվես ու իսկապես լիանաս, նա և Տերոջով կհրճվի և նա քեզ կտա սրտիդ փափակները, Տերոջը հանձնիր ճամփատ ու նրան վստահիր, և նա կիրագործի այն, և քո արդարությունը դուրս կբերի լույսի պես ու քո իրավունքը կեսորվա պես։ Այսինքն մենք նման բաները տեսնելով չպիտի նախանձենք, չպիտի մտածենք, վայ, կանգնած ենք լույսի հետև, ասենք, հա, չա, կարմիրը անցավ, ուր մտածենք, ինչու են անցավ, ինչու ես չեմ անցնում, ինչու են մեղ գործեց, ինչու ես մեջ չեմ ուրծում, դրանք ամենի ինչի մեջ հաշիվ կա, հենց այնպես չի, մի գուցե Աստված այդ րոպեին մեզի չի դադապարտում, մի գուցե չի պատժում, բայց հետո պիտի պատասխանտանք, հատկապես մենք հավատացյալներս, էլ վայ մնաց նրանց, որ հավատքի մեջ չեն, այդ ամեն բան հաշիվ ունի և ոչ մի բան հենց այնպես չի, մենք սիրո մեջ ընթանում ենք, այս լույսը արդեն պարզեց, չէ, մեղքի զգուշանալուց, խուսափելուց, մենք կանաչ լույսը մեր աստու խոսքն է և աստու հոգին է, որ մեր մեջ բնակվում է և ինքը մեզի զգուշացնում է, մենք ուշադիր պիտի լսենք աստուն, պիտի հետևենք իր խոսքերին, որպեսի մենք մեզ չխափենք, շատ անգամ ասում ենք լավ դես մի անգամ, լավ ամեն անում են, չէ, բայց չի նշանակում, որ եթե ամեն ինչ-որ բան արան մեղք չի, պիտի մենք նայենք աստու խոսքը ինչ է ասում ու մենք մեր ուղին ընթանանք, մեր աստու կանոններով, ոչ թե աշխարհի կանոններով, մեր տարբերություն էտա սիրելիներ, մենք հաճախ մտածում ենք լավ դա ամենը անում են, չէ, այդպես չի, ամենը մեղք են գործում, հետո, մեզ ինչ, էտա հարցը, մեր խոսքը, աստու խոսքը մեր ուղեցույցն է, այդ միշտ պիտի հիշենք, հիմա ընթանում ենք սիրով, շատ լավ, մինչև ստա արդեն աստու կանոններով, աստու խոսքով ընթանում ենք սիրով, երբեմն հասնում է, մենք հոգնում ենք, հուսահատվում ենք, չէ, վայ Տեր Աստված, այս ամեն իրանց համար ճոխության մեջ, բանի մեջ, մենք այսքան քո հրամաններդ, խոսքդ հետևում ենք, երբեմն ընկնում ենք, պարզ է, ամենս էլ մեր կյանքի մեջ տարբեր ժամանակներում նման բան կա, չեն կարող ասենք չկա, ով ասի, որ ես միշտ կանգունեմ էլ է, ես չեմ շատ հավատա, ճիշտ որ ասեմ, ուրեմն ընկած պահերին էլ մենք ժամանակներ կա, որ պիտի հանգստանանք, Աստված չի ուզում մենք չհանգստանանք, կարող ենք երբեմն էլ պահ մի պահ կանգ առնենք, մտածենք, քննենք ու նորից ուժովանանք, աստու խոսքը կարդանք, այս սպասելը աստուն լավ է, հանգստանալը լավ է, բայց չպիտի պատճառ դառնա, որ մենք մեղքի մեջ ընկնենք, մենք զինվորներ են, չէ, ասում ենք զինվորյալ եկեղեցի, զինվորը պիտի միշտ պատրաստ լինի, բայց իրավունք էլ ունի երբեմն էլ հանգստանա, այսօր մենք կենթանի պատկեր ունենք մեր հոգևոր վիճակից, այդ պայքարի վիճակից, մեր Արցախի պայքարը, մեր Հայաստանի գոյության պայքարը, այսօր մեր երեխաները սահմանում մեզ են պաշտպանում, չէ, մեր երկիրն են պաշտպանում, հայ ասացի գոյությունն են պաշտպանում, չէ, ուրեմն զինվոր են, զինակոչվում են, երկու շաբաթ դիրքերում են, չէ, այդ երկու շաբաթ իրանք անընդհատ պատրաստ ու կազմ վիճակի մեջ են, ամեն ինչ հակած, ականջները սուր, աչքները սուր, պիտի զգուշանան, իրանք դետ են, իրանք զինվոր են, պիտի պաշտպանեն, մենք էլ ոգևոր առումով մեր ժողովրդի զինվորներն ենք, զինվորյալ եկեղեցի ենք, այդ իզուր չի ասվե, մենք արդյոք լսել եք զինվորյալ եկեղեցի, ուրեմն մենք զինվորներն ենք այդ բանակինը, ճիշտ է, մեր զորագլուխը Տերն է, զինվորը ինչ ունի անելու, զինվորը իրավունք ունի իր կյանքով զբաղվի, այսօր եթե մեր երեխաները դիրքերում չլինեն, սահմանը թողմեն, ինչ կլինի մեր վիճակը, կարող ենք հանգիստ շուշ քաշել, կարող ենք մեր ընտանիքը փողոցներում հանգիստ քայլել, կարող են մեր բանվորը աշխատանքի գնա, չի կարող, որտեմ անընդհատ պիտի վախոնա ինչ-որ տեղից թուրքը հարձակվի, չէ, ուրեմն մեր երեխաները, մեր սահմանները, մեր զինվորները պաշտպանում են, մենք էլ նույն վիճակում ենք, եկեղեցին էլ զինվորներ ենք սիրելներս, մենք պիտի մեր երկիրը, մեր ժողովուրդը պաշտպանենք հոգևոր առումով,
պետք է աղոթենք, պետք է մեղա գանք Աստու առաջ, Տեր Աստված, մենք մեղք ենք գործը, մենք կարիք ունենք քո օգնությանդ, մեր եկեղեցու պարտականությունն է, սիրելիներս, մենք ոչ թե մեզանով զբաղվենք, Աստու գործով զբաղվենք, եթե մենք մեզանով կզբաղվում, նշանակում է, որ մենք մեր դիրքերում չենք, ու եթե մեր դիրքերում չենք, եթե մեր պարտականությունը չենք կատարում, ուրիշ բան ենք կատարում, չէ, այդ ուրիշը գնում է աշխարհի ու չարի ու մեղքի մեջ, այդպես չի, զինվորը եթե դիրքը թողնի գացած, այդ ծխելու, խմելու, ես ինչ ամ լամատ ընկերուս հետ շրջեմ, այդ ինչ կլինի բանակի վիճակը, ամենը կազմ ու պատրաս սահմանին են, չէ, մենք էլ նույն ձևը պիտի սահմանին կանգնած լինենք, մեր երկիրը, մեր ժողովուրդը պահենք, այդպես է սիրելիներս, Դավիթը միշտ պայքարի աղոթքի ու պայքարի մարդ է ելել, չէ, Դավիթը մի անգամ, այսպես հասարակ ասած, չգնաց պատերազմի, մնաց տունը, մեկիչ էսկոմ, մեկիչ ենկոմ, ինչ արա, ասած, լավ, մեդ, այդ համ կտուր տեսնեմ ինչ կա, գնաց կտուրը սիրարվեց իր ուրիշ ամուսնացած կնոջ վրա, եւ ինչքան մեծ մեղքի մեջ ընկավ, եկեղեցին էլ, եթե հանգստանալ, այո, բայց եթե մեր դիրքերը թողնենք, մեր պարտականությունը թողնենք, տեղը կգա, չարը կբռնի, մեղքը կբռնի, որտեղ վերջապես մենք մեր ժամը ինչ-որ բանով զբաղեցնում ենք, չէ, ուրեմն մենք պիտի մեր դիրքերում լինենք, ինչպես կարող ենք լինենք, մենք ասում ենք, վայ, մեր կյանքը դժվարություն ունի, մենք ես ունենք, մենք գործ ունենք, մենք այն ունենք, հիվանդ ունենք, վերջապես հազար ու մի բան ունենք, այստեղ ուզում եմ հիշեմ գործ կարաքելած 28-ը, որ Պողոսին Ռոմին ուզում ուղարկել, չէ, նավաբեկում առաջ եկավ, նավը կոտրվեց ու իրանք ընկան մեր կղզիի մեջ, այսօր մեր նավակն էլ կարող ասիրելներս, մեր կյանքի նավակները այդպես բեկված լինի, կոտրած լինենք, օգնած լինենք, զզված լինենք, մեղքի մեջ լինենք, բայց էլի հույս ունենանք Աստուն, մտածում ենք, որ Տեր Աստված, բայց ինչ պիտի անենք, երբ որ Տիրոջն ենք դիմում, Տերն ասում է, ուրեմն Պողոսը այդ բան, այդ կղզիում, որ ազատվան հասան կղզի, նավից ջրից փրկվան հասան, ուրեմն թե մարդիկ կային բարբարոսներ, որ եկան սրանց օգնություն, հասան կրակ վառան, Պողոսն էլ գրած փայտակույտ հավաքեր, բերեցեր կրակի մեջ, մի հատ մեջից ի՞նչ դուս եկավ, ոչ դուս եկավ, ուզում էր նրան խայթեր, Աստված ինչ է ուզում ասի, ուզում ասի, որ դուք ձեր գործի մեջ պիտի ինչ որ ձեզի մեղքի մեջ ակցում, ինչպես Պողոս այդ իժը թափ տվեց, դուք էլ ձեր վրայի իժերը թափ տվեք, սիրելիներս, եթե ինչ որ բան ձեր ձեռքը կողպերա ձեր ընկերին, ձեր բարեկամին, ձեր քույր եղբայրին օգնի, եթե փակել այդ իժը թափ տվեք, եթե ձեր ոդը կապված է, չեք կարողանում խաղաղության ավետարանը քարոզեք, Աստու խոսքն ասեք ձեր շրջապատին, այդ իժը թափ տվեք ձեր ոդից, իժը որտեղ որ կա ձեր վրա, ձեզի բռնելա, թափ տվեք եւ ազատված, ինչպես Պողոսը ազատվեց, ազատվեց եւ գնաց Ռոմ, եւ ընդ էլ ոչ ոք իրան չդադապարտեց եւ 2 տարի Աստու խոսքը քարոզեց, եթե մենք ուշներս գցում ենք մեր վիճակի վրա, վայ, մեր նավը խորտակվեր, ամենք կոտրված ենք, մենք հոգնած ենք, մենք սոված ենք, անձրևը կարդացեք այդ գլուխը գործ կարակելոցից, եկե աշներս դնում ենք մեր վրա, ինչ ենք անում, ընդնում ենք, բայց եթե թափ մենք չնայենք մեր վիճակին, նայենք Աստուն, Աստու զորության, թափ տանք մեր մեղքերը, ինչ որ մեզի կապումը, որ դիրքերում լինենք, որովհետև եթե դիրքերից ցած կանք այդ օթերը մեզի կապում են, պատրաստ լինենք, կազմ լինենք, աղոթենք, աղոթենք մեր երկրի ու մեր ժողովրդի համար, այսօր մեր առաքելությունը դա է, սիրելիներս, մենք նայում ենք մենակ մեզ, լավ, հետո այս կյանքը շարունակվելու է, բայց արդյոք որտեղ ենք գնում, սիրո մեջ ընթանանք, սիրո մեջ, Աստու կանոնների մեջ, ու երբ որ Աստու մեջ ենք աշխատում, Պողոսը գնաց հասավ Ռոմ, 2 տարի հանգիստ տուն վարձեց, մաքուր ման, այսենց փառավոր ապրեց ու Աստու խոսքն էլ քարոզեց, մենք էլ եթե հույսներս դնենք Աստու վրա, Աստու խոսքի վրա, Աստված ամբողջ մեր կարիքները կհոգա, ասում Աստուն գործը հետևի, Աստված էլ քո կարիքները կհոգա, մենք էլ մոռանում ենք, մենք լրիվ մեր ուշքը գցել ենք, որ մենք կարիքի մեջ ենք, երկիրը էսպես է, այն էնպես է, լավ, հետո գիտենք, ծովը փոթորկոտ է, բայց ինչու ենք մենք միայն նայում փոթորիկներին, մենք նայենք մեր Աստուն, ինչու ենք ասում, որ փոթորիկներն են մեզ, նայում ենք փոթորիկին, ասում ենք փոթորիկն ա մեզ, նայենք ասենք մեր Աստվածն ա մեզ, Աստված ամեն փոթորիկներ
խաղացնում է։ Մենք այսօր ինչու ենք տրտնջում իրար հետ, անգամ ես զարմանում եմ, հավատացյալները իրար հետ խոսելից անգամ բողոքում ու տրտնջում են։ Բայց դուք մոռացել եք Աստված կա։ Մոռանում ենք, որ Աստված կարող է փոթորիկները խաղացնել։ Մենք չպիտի իրար հուսախապանենք, հուսահատեսնենք, պիտի իրար բարձրացնենք սիրելիներս, իրար հույս տալով, իրար խրատելով, Աստու խոսքը ասելով։ Մենք մեզ պիտի զորացնենք։ Արդյոք դիրքերում զինվորները իրար ասում են, «Վա, հիմա թուրք կգա մեր վիզը կգտրի, վա, հիմա ես կելի, հիմա այդպես բաներ են ասում»։ Երբեք ասում են, «Չէ, մենք ուժեղ ենք, վայ, նրան որ ուզենա ոդը այս կողմ դնի»։ Հենց այս ապրիլ 4-ի, 4-օրյա ապրիլի պատերազմը մեր երեխաները դատարկ ձեռքերով պահեցին երկիրն ու սահմանը։ Ընդունում եք։ Պետք է մենք էլ այդպես լինենք։ Մենակ մեր ձեռքը դատարկ չի, Աստու խոսքը մեր սուրն է, հավատքը մեր վահանն է, Աստված մեզ դատարկ չի ուղարկի պայքարի, ինչպես ոմանք։ Մեր ձեռքը լիքն է, պիտի հավատանք, պիտի պայքարենք, պիտի արթուն լինենք։ Երբեք հակառակ, երբեք բասասական բան մի խոսեք սիրելիներս։ Ինչ որ խոսում ենք, ինչպես Աստված ասավ, եղիցի լույս եւ եղավ լույս, մեր խոսքերն էլ զորություն ունի։ Զորություն ունի սարքելու, զորություն ունի քանդելու։ Այսօր մեր ժամանակն է, որ մենք կանգնենք եւ սարքենք։ Մեր երկիրը, մեր ժողովուրդը կարիք ունի մեր աղոթներին, մեր լացին։ Նստենք, մեղագանք Աստու առաջ, ասենք, Տեր Աստված, մենք քո կարիքն ունենք, մեր նավը կոտրված է, Տեր։ Խոստովանում ենք, Տեր, մենք քո կարիքն ունենք, Տեր Աստված։ Այսօր ամեն մեկի սպարտականությունն է, սիրելիներս, որ աղոթենք մեր երկրի, մեր ժողովրդի համար։ Այսօր միայն չպիտի նայենք աշխարհին, որ մեզի թալանում են կամ գետին են կնգած, մենք պիտի բարձրանանք։ Ինչու՞, մեր երկիրը, մենք ամեն օր մասիսին նայենք, պիտի իմանանք մենք ով ենք։ Կարող է մենք սպյուրքում մասիս չունենք, բայց դուք ձեր կողքինը, դուք ամեն օր նայեք, պիտի իմանաք, որ Նոյի զավակներն եք, Գրիգորի զավակներն եք, Վարդանի ու Վահանի զավակներն եք։ Մենք կանչված ենք սիրելիներս, մենք իրավունք չունենք, որ այսօր մեր զենքը վար դնենք, ինչպես մեր երեխաները սահմաններում իրավունք չունի։ Այսօր մենք մեր ազգի զինվորներն ենք, եկեղեցին պիտի ոտքի կանգնի եւ պիտի պայքարի իր ժողովրդի, իր եկեղեցու համար, Աստու համար։ Պիտի ամեն մեկս էս վար չդնենք մեր ձեռքից, ամեն դեղ գնալով ամեն առիթ փնտրենք մեր ժողովրդին Աստու խոսքն ասենք, որպեսզի Աստված մեզ ողորմություն անի, որպեսզի Աստված գործի։ Երբ որ թիվը շատանա, երբ որ ամենս բանակ կազմենք, էլ ով է մեր դեմ, եթե նա մեզ հետ է, ով է մեր դեմ։ Միշտ պիտի սրանք, մենք ինքներս մեզի քաջալեր ենք, քանի որ պատերազմ էր, Մովսեսը ձեռքերը բարձր էր պահե, իր զորքը տանում էր։ Այսօր մենք մեր ձեռքերը ցած ենք խ և անընդհատ նմնվում ենք։ Բավական է, նմնվոցը կտրենք շատ ներողություն, պարզ ասած, պարզ լեզվով, ձեռքներս բարձրացնենք փառք տանք Աստուն։ Մենք երկիր ունենք, շատ ազգեր կան, որ եղել են, բայց երկիր չունեն։ Մենք հիմա փառք Տիրոջ երկու հատ ունենք, պիտի Տեր կանգնենք մեր ունեցածին, պիտի ձեռքներս բարձրացնենք փառք տանք Աստուն մեր ունեցածի համար։ Փառք տանք Աստուն մեր ունեցածի համար եւ աղոթենք, որ Աստու թակավորություն, Աստու զորությունը գա մեր երկրի վրա, լացով, աղոթքով մեր երկիրը պաշտպանենք։ Փառք եմ տալիս նրան։ Կուզեմ, որ խոսքս վերջացնեմ հենց Սաղմոսի շարունակությունով։ Ուրեմն, դադարիր բարկանալուց, վերջ տուր զայրանալուն, մի խրովիր, որպեսի չարիք չգործես, քանի որ չարագործները կկորչելու են, սակայն Տերոջը սպասողները երկիրն են ժառանգելու, քանի որ կարճ ժամանակ ևս եւ ամբարիշտը կչքանա, կփնտրես նրան տեղն ու չես գտնի, սակայն հեզերը կժառանգեն երկիրը ու խաղաղության արատության կուրախանա։ Փառք ենք տալիս Աստուն, շնորհակալ ենք Տա Աստված, որ այս ամեն խոսքերը իսկապես կենթանի ուժ դառնա մեր մեջ եւ մեզ կյանք պարգևի։ Հիսուս Քրիստոսի սուրբ անունով, որդիա լինի նրա անունը։ Փառք իրար, ամեն։